Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. 36 տարի առաջ այսօրը հայությանը հաջողվեց համախմբել և Արցախն ազատագրել։ Նախ օրվա կապակցությամբ ինչ կարող եք ասել և այսօր ինչ է պետք անել, որպեսզի այսպես համախմբի հայությունը և նորից կրկնի։ Այո, 36 տարի առաջ մենք ճակատագրական, մեր ճակատագիրը որոշող որոշում կայացրեցինք և ամենակարևորը, որ ես այսօր անընդհատ այդ ուղղությամբ մտածում եմ, որ մենք ի վերջո տվեցինք մեր ամենաթանկերին այդ որոշման արդյունքում և 36 տարի շարունակ մեր քաջորդիները ուղղակի գիտակցաբար գնացին հանուն այդ գաղափարի, հանուն այդ որոշման։ Եվ մեր միասնականությունը ի ցուցադրություն աշխարհի, որը եղավ, այն ուղղակի որևէ մեկը չկարողացավ կանգնեցնել։ Հիմա մենք 36 տարի անց արձանագրում ենք, որ հազարամյակներ ի վեր Արցախը հազարամյակներ ի վեր, որ Արցախում երբևէ այդպիսի բան չի եղել, հիմա փաստ է, որ Արցախը ուղղակի հայաթափվել է, և այսօր մենք առավել քան կարիք ունենք այ հենց այսօրվա խորհրդով պայմանավորված մեր միասնական լինելուն, և մենք մեր օրակարգում այլ խնդիր պիտի չունենանք, քան միասնականությունն է, որովհետև հիմա այստեղ լինելով ես շատ ավելի հողի վրա եմ ամեն ինչ տեսնում, որ մեր հանրությունը պատրաստ է։ Պատրաստ է լինել միասնական, պատրաստ է պայքարել հանուն իր ինքնության, հանուն հայկականության։ Ուղղակի պետք է դա ճիշտ կազմակերպել և այդ միասնականություն իր արդյունքը կտա։ Ներսում ինչ է տեղի ունենալու Տիկին Հակոբյան այսօր, ինչ միջոցառման ծրագիրը, հա, ինչ է նա։ Օրվա խորհրդի հետ կապված, հա, մենք միշտ այդպեսի ավանդույթ եղել է, Արցախում էլ է միշտ այդպես եղել, հիմա այստեղ նույն ավանդույթով մենք առավոտյան առաջի բանը, որ անում ենք, այնտեղ եղբայրական պանթեոն էինք այցելում, այսօր այստեղ եռաբլուր այցելեցինք, և հաջորդիվ պիտի օրվա խորհրդի հետ կապված միջոցառումներ լինեն, ինչը հիմա տեղի ունենալու ներկայացուցչությունում, այստեղ են նաև նախկին գումարումներից ազգային ժողովի պատգամավորներ, մարդիկ, ովքեր ակունքներում են եղել 88-ի, նաև փետրվարի 20-ի որոշման, և այդպես ուղղակի հիշողություններ, նորից վերապրում այդ ամեն ինչի, վերաիմաստավորում, վերագնահատում, վերարժեքավորում։ Իսկ Հայաստանի պաշտոնյաներից որևէ մեկին հրավիրել եք։ Չեմ կարող ասել հրավեր եղել է, թե ոչ, բայց ես դե ամեն ինչը շատ ավելի իրատեսական եմ պատկերացնում, դա այս պայմաններում հնարավոր էլ չի, իրենք ուղղակի մեր այդ շփում չունեն, չեն էլ փորձում որևէ կերպ առնչություն ունենալ կամ շփում ունենալ, որ գային այսպիսի միջոցառումներ։ Շնորհակալ եմ։